Հարգանքներս բոլորիդ, հարգելիներս, շարունակում ենք մենք մեր աշխատանքները եթերում։ Այսօր ես Հարություն Սահակյանը, Դավիթ Ալեքսանյանը կխոսենք, կշարունակենք մեր թեման, որը կապված էր կուսակցությունների աշխատանքային ձևաչափի հետ։ Ներկայացրեցինք ձախ կուսակցություններին, աջ կուսակցություններին, այսօր կխոսենք կենտրոնամետ կամ կենտրոնանիստ ուժերի կամ կուսակցությունների գաղափարախոսության մասին։ Հիմա ես մի փոքր ձեզ ներկայացնեմ ընդհանուր պլատֆորմը, որպեսզի մենք նյութի շրջանակներում խոսենք։ Ուրեմն սա ընդհանուր որպես դիտարկում պահպանողական ուժերը քաղաքական, սոցիալական կամ մշակութային խմբեր են, որոնք ձգտում են պահպանել ավանդական արժեքները, սովորույթները եւ հաստատությունները։ Նրանք հաճախ դիմադրում են արագ փոփոխություններին եւ նախընտրում են պահպանել առկա կարգավիճակը։ Պահպանողականությունը կարող է տարբեր ձևերով արտահայտել կախված համատեքստից եւ մշակույթից։ Ընդհանուր առմամբ պահպանողական ուժերը հակված են առաջին ավանդույթների պահպանումը, նրանք կարևորում են ընտանիքի կրոնի ազգային ավանդույթների դերը։ Երկրորդը սոցիալական կարգի պահպանները, նրանք հավատում են հիերարխիային իշխանության հարգանքին, ընդունում են ավելի ճիշտ։ Նրանք նախընտրում են դանդաղ եւ աստիճանական փոփոխություններ արագ արմատական փոփոխություններից։ Կարևորում են ազգային ինքնությունը եւ մշակույթը։ Պահպանողական ուժերը կարող են ներառել քաղաքական կուսակցությունները, կրոնական կազմակերպությունները, հասարակական շարժումները, մտավորական գործիչները եւ այլն։ Պահպանողական ուժերը տարբեր երկրներում բնական է տարբեր են, հետևաբար նաև Հայաստանում նույնպես պահպանողական ուժերը տարբեր են, սակայն մեր երկրում առաջի պահպանողական կառույցը հայ առաքելական եկեղեցին է, որը արդեն 1700 տարի որպես այդպեսին կա գործում է, իսկ մնացած ավանդական կամ ոչ ավանդական պահպանողական ուժերի մասին ես որևէ հստակ պատկերացում չունեմ։ Հիմա մենք երեքով փորձենք հասկանալ Հայաստանում ովքեր են պահպանողականները։ Խոսքը փոխանցեմ Ալեքսանյանին։ Շնորհակալություն։ Ինչպես նշեցիք, ցանկացած պետության հիմքը կազմում են այն ուժերը, որոնք ներկայացնում են տվյալ ազգի ամենակարևոր, ամենակենսունակ առաջընթաց ապահովող պետական հիմքեր ամրապնդող գործառույթներ։ Եվ տեղին դուք նշեցիք, որ եկեղեցին այն ամենահիմնական կառույցն է, որը իր մեջ խտացել է ազգի, կարելի ասել, ամբողջ պահպանողական ազգային այդ արժեքները։ Ես մի փոքր չասեմ ուղղում, մի քիչ կորեկտ չի հնչի, բայց իմ տեսանկյունից եկեղեցին նույնիսկ ոչ թե կառույց է, այլ իշխանություն։ Պատմականորեն մարդկությունը կարողացել է մինչ այժմ կարողացել է ստեղծել երկու տեսակի իշխանություն՝ նյութեղեն արժեքների վրա հիմնված եւ հոգեվոր արժեքների վրա հիմնված։ Ահա եկեղեցին հոգեվոր արժեքների վրա հիմնված այդ կառույցն է։ Իհարկե ժամանակին եկեղեցին իր մեջ ներառել է նաև այլ գործառույթներ, մասնավորապես կրթական համակարգը, քանի որ իրոք անմիջական կապ ունի, չէ՞, պահպանողականության հետ, չէ՞ որ այն ինչ որ եկեղեցին պահպանում է, դա պետք է նաև փոխանցել ապագա սերունդներին, այն ինչ որ ինքը ստանում է իր նախորդ սերունդներից նա պարտավոր է փոխանցել։ Եվ բնականաբար այդ փոխանցման գործընթացը մենք բոլորս գիտենք, վաղուց դա ուսուցման կրթական համակարգն է։ Նույն ժամանակի ընթացքում պետական համակարգերի տարատեսակ վայրի վերումների ընթացքում պետությունները միշտ աշխատել են իրենց ձեռքում կենտրոնացնել գրեթե ամբողջ իշխանությունը, այդ թվում նաև հոգևորը։ Առայժմ հոգևորը դեռևս պահպանում է իր կենսունակությունը, ես կարծում եմ, որ դա այդպես էլ կշարունակվի ապագայում, բայց որոշ գործառույթներ, մասնավորապես կրթական համակարգը պետությունը վաղուց վերցրել է հսկողության տակ
Եվ դրա շնորհիվ կարողանում է լուծել իր կենսական խնդիրները, մասնավորապես տնտեսության հետ կապված խնդիրները, գիտության հետ կապված, գիտության այն մասի հետ կապված, որը անհրաժեշտ է, ասենք, բանակը կամ սպառազինությունը ուժեղացնելու, հզորացնելու եւ այլ։ Ես պատահական չկենտրոնացա կրթական համակարգի վրա, քանի որ ներկայումս շատ արագ զարգանում է գիտության մի նոր ուղղություն, որը ինստինկտիվորեն իր մեջ ներառում է, այսպես ասենք, նաև այդ ուսուցողական երևույթները։ Մենք տեսնում ենք արդեն մեր աչքերի առաջ այդ հրաշքները տեղի ունենում, այսօր արդեն ստեղծում են մարդանման ռոբոտներ, որոնք քան ինֆորմացիա են տիրապետում, որ նույնիսկ կարողանում են նրանք արդեն իսկ ուսուցողական գործառույթներ իրականացնել, սկսած, այսպես ասենք, նախադպրոցական տարիքի երեխաներից մինչև ես կասեի, մինչև ծերունազարդ գիտնականներին նրանք ուսուցանում են շատ գիտելիքներ։ Ուսուցանման եւ գիտելիքների կապը պահպանողականության հետ որն է։ Կան ազգեր, որոնք հազարամյակներ առաջ ստեղծել են գիտական ֆունդամենտ, ստեղծել են իրենց ազգային դիմագիծը կանխորոշող շատ արժեքներ, որոնց շնորհիվ նրանք պահպանել են իրենց կենսունակությունը։ Ես այստեղ մի փոքր շեղում կատարելով նշեմ, որ ժամանակին ես շատ էի օգտագործում այդ տեսական մասը, այն իմաստով, որ տեսեք, ասում էի, շատ ազգեր պահպանվել են, ասենք, մեկը իր, ասենք, ունեցած բնական հարստությունների շնորհիվ, մյուսը, ասենք, իր ռազմական ուժի շնորհիվ են, մյուսը, չգիտեմ, իր քանակական բնակչության մեծ քանակություն ունենալու շնորհիվ։ Իսկ ինչի շնորհիվ է հայ ժողովուրդը պահպանվել։ Այստեղ շատ հետաքրքիր խնդիր է առաջանում իմ վերլուծություններով, դա մեր ազգային արժեհամակարգն է։ Այսինքն մենք այնպիսի հզոր արժեքային համակարգ ենք ստեղծել դարերի ընթացքում, որ ոչ մի ձևով թշնամին չի կարողացել, ասենք, խլի մեր ձեռքից, որ ասում է Խաչատուր Աբովյանը ինչ է ասում, շունչը տուր, հոգի տուր, բայց չգիտեմ, հայրենիքդ մի տուր կամ լեզուդ մի տուր թշնամուն։ Ահա այդ արժեքային համակարգը, այդ շունչը եւ հոգին է, կարելի ասել հայ ժողովրդի մեջ մարմնացած։ Իսկ ինչ են մտնում այդ արժեքների մեջ։ Սա արդեն այսպես կարող ենք տարալուծվել նեղ մասնագիտական սկսած լեզվից, հայոց լեզվից հնամենի ոսկեղենիկ լեզվից, վերջացրած այդ լեզուն արտապատկերող համակարգը, ասենք մեր այբուբենը, եւ լեզուն եւ այբուբենը ռասայական խումբը, ասենք կոնկրետ արիական խումբը ստեղծող եւ տարածող հիմքն է։ Շատ տեսակետներ կան եւ ժխտող եւ, բայց շատ լավ է, որ վերջին տարիներին, վերջին տասնամյակներին այս տեսությունը նորից վերակենդանացավ։ Ամեն մի հայ իր մեջ զգում է, որ ինքը իր պապերից ժառանգել է այնպիսի հատկանիշներ, խոսքը գնում է, ասենք, ռասայական արժեքների մասին, որովհետև բոլորս էլ գիտենք, որ արիական ռասան համար 1, ուրեմն ռասան է երկրագնդի վրա։ Մենք համարվում ենք այդ ռասայի հիմնադիրները։ Սա ուրեմն ամենակարևոր արժեքն է, որ պետք է պահպանենք։ Միանգամից անցում կատարեմ ուրեմն հազարամյակների այդ հիմնադիրներից այսօրվա ուրեմն իրականության մեջ, հատկապես այսօրվա մեր թույլ, ասելով նկատի ունեմ մեր պետականության թույլ լինելու պատճառով, մեր թշնամիները այնքան են ոգևորվել մեզ ոչնչացնելու այդ իրենց ծրագրերով, որ դրանով էլ չեն բավարարվում։ Նրանք նույնիսկ ուզում են մեր այդ արժեքային համակարգը վերցնել մեր ձեռքից։ Նույն մի քիչ պատկերավոր, եթե խոսենք, վերջի 1-2 տարում Հայաստանում շատ է այդ տերմինոլոգիան շրջանառվում, չէ, սեփականության վկայական, այսինքն խոսքը հայրենիքի սահմանների մասին է եւ ծննդյան վկայական։ Այ մեր ծննդյան վկայականը հենց այդ արիական հիմք ունենալն է։
Բայց արիուտես այսօր դա էլ է վտանգի տակ, որտեղ մեր թշնամիները ամեն ինչը ուրեմն մեր ձեռքից խլում են եւ ասում են արիստորագրի, որ այդ ծննդյան վկայականի տերը դուք չեք, մենք ենք։ Այ այսպեսի իրավիճակում ենք մենք այսօր հայտնվել, քաղաքական իրադարձություններն են, որ որոշում են այս կամ այն պետության ճակատագիրը, այդ թվում նաեւ արժեքները պահպանելու կամ չպահպանելու արժեքները։ Իհարկե մենք շատ արժեքային ուրեմն արժեքներ ունենք, նյութական արժեքներ ունենք, որոնք աղուց ոչնչած կամ օտար պետությունների տարածքներում գտնվելու պատճառով կամ մենք չենք կարողանում նրանցից օգտվել կամ ուղղակի նրանք ոչնչանում են կամ սեփականաշնորհվում են այդ պետությունների ժողովուրդների կողմից։ Պահպանության խնդիրը շատ ծանր կացության առաջ է կանգնած։ Երկու ծայրեր կա, մի ծայրը անմիջական գնում է արժեքի վրա, մի ծայրը պահպանության վրա։ Իսկ կենտրոնում այսպես կոչված քաղաքական իրադարձություններն են։ Իրոք ցանկացած գործընթացի հաջողության բանալին այդ հավասարակշռած վիճակը պահելն է, այսինքն պետք է կարողանալ եւ պահպանել հինը եւ կարողանալ մատուցել այսօր այնպես որ թշնամիները ոչ միայն ուրեմն ընդունեն քո ունեցածը, այլև հրաժարվեն այն սեփականաշնորհելու այդ ցանկություններից։ Ես արդեն երկու թեմայի մեջ խորացա լեզու եւ ասենք հայկական գրեր, որ մեր ամենակարևոր ծննդյան վկայականներն են։ Առաջ այսքանը շնորհակալություն։ Պահպանողական բառը հասկանալու համար նախ ինչ է նշանակում, հասկանանք պահպանողական ինչ է նշանակում ու ասենք առաջ։ Պահպանողական նշանակում հաստատ պահպանել անվտանգությունը տվյալ առարկայի, պատմության ու նյութի եւ ինչ-որ միտեղ անտեսանելի արժեքների, որը որ հոգեվոր աշխարհում է։ Յուրաքանչյուր բնագավառում դա մենք կօգտվենք օրենքի տարածքից, որպեսզի լավ հասկանանք պահպանողականությունը ինչ բան առասարակ։ Ուրեմն անվտանգության համակարգում, ասենք ճանապարհային տեսուչները պահպանում են։ Ինչն են պահպանում։ Ճանապարհային անվտանգությունը, որ մի քանի հոգին օրինակ արագությունը չգերազանցի, վթար չլինի, մահ չլինի, դժբախտություն չլինի, սուգ չլինի, հիվանդանոց չլինի, ողբերգություն չլինի, ու լիքը շահկապված բաներ։ Օրինակ, խանութներում գոյություն ունի պահպանողական արժեքներ, անվտանգությունն է ապահովում։ Նույն ընտանիքներում, ցանկացած ընտանիքում դա այնպիսի արժեք է, որ վերաբերական է բոլորին անխտիր։ Օրենքի դաշտից որ նայում ենք, ամեն մի ընտանիք հստակ ունի պահպանողական արժեք, որդեգրված արժեք, պապական եկած, բարեկամներից եկած, նախնիներից մի քանի պորտ ենկոմ եկած։ Դա այնպիսի արժեք է պահպանողական արժեքը, ոչ միայն դա վերաբերվում է առաքելական եկեղեցուն կամ Հայաստանի Հանրապետություն, համամարտկային բան է դա։ Թանգարանները ինչ են, օրինակ պահպանում ենք, չէ՞, թանգարանները, պահպանողական արժեք է, որ յուրաքանչյուր մարդու մեջ կա հիշողության պահպանումը, որովհետև մենք եկեղեցին թե պետությունը պահպանում է հիմնականում հիշողության անվտանգությունը, գրերի գյուտը, օրինակն եմ բերում, պահպանող արժեքներ են իրանք։ Ալեքսանդրյան ջան, որ նշում ես, ասում ես հզոր արժե համակարգը արիականը, այո, տենց է կա, ու այդ արժե համակարգը չի սահմանափակվում Հայաստանի Հանրապետությամբ։ Քրիստոնեությունը որպես կառույց, եկեղեցի որպես սիմվոլիկա նշան, ինքը չի սահմանափակվում։ Եկեղեցին ինքը կոչվում է տիեզերական եկեղեցի, որովհետև եկեղեցին ունի նախնական 3 քաղաքացիություն, պահպանել է երկրային եւ տիեզերական քաղաքացիության արժեհամակարգը, գաղափարները։ Հստակ է, բայց դա նախնական է 3։ Այսինքն ինքը եկեղեցին, երբ որ ժողովներ է լինում, պետությունը աշխարհաժողով է անում, եկեղեցին համաշխարհային ժողով է անում։ Այսինքն տիեզերական ժողովներ են կոչվում։ Տիեզերական ժողովների ժամանակ ներկա են գտնվում բոլոր պետության հոգևոր առաջնորդները, որպեսզի հասկանան ինչն են պահպանելու ամբողջ ազգերի համար, այսինքն պահպանողական որ արժեքը, ընտանիքի ինստիտուտը օրինակի համար։ Հիմնականում ամենաբարձր զանգվածի վրա համեմատական ամբողջ աշխարհում որ նայում ենք, Հայաստանում է պահպանվում ընտանիքի ինստիտուտը համեմատական կարգով։ Այսինքն ամեն նույնն էլ գյուղերում, մարզերում, մեր երկրում կա պահպանողական արժեքներ կան, ասենք արձանները, նկարները, պատմությունները, անվտանգություն ենք մենք պահում, այսինքն նշանակում է վտանգ կա, չէ՞ որ պահպանողական ուժ է ձևավորվել։
Եթե վտանգ կա, եթե վտանգ չլիներ, պահպանողական ուժը չլինի ավտոմատ կերպով, այսինքն նշանակում է այդտեղ ավազակություն կա, խուլիգանություն, ժուլիկություն կա այնտեղ, թալանելու բաներ կան, sense խնդիրներ կան, բայց ինչ վերաբերում է կոնկրետ պահպանողականությանը, պահպանողականության յուրաքանչյուր մարդու մեջ գոյություն ունի, որ արժեք է պահում, օրինակի համար ասենք հուշամայցյան գոյություն ունի, ընտանիքներ կան, գերդաստաններ կան, հին պապական նկարների ալբոմն է պահպանում, որ հասկանան տոհմածառը որտեղից են եկել, ինչ պատմություն ունեն։ Մարդիկ կան, արտեֆակտներ կան արժեքներից, էլի, օրինակ համար դետալներ կան, այդ դետալներն են պահում, ասում են պապից փոխանցվել է, ասենք թալիսմանի տեսքով, մեդալիոնի տեսքով, պահպանողականություն դա է, այսինքն խնդիրը երբ որ տեսել է պետությունը կամ մարդը, որ ինչ-որ վտանգ է սպասում այդ արժեքին, որոշել է, որ ինքը դնի պահպանողական գաղափարը, այսինքն դա անվտանգություն, հենց հիմա սուպերմարկետներում անվտանգության աշխատակիցները ինչի համար են, մենակ նրա համար չէ, որ կառույցը պահեն, նրա համար է, որ մարդկային հարաբերությունները այլ ավելի անվտանգ դառնան, այսինքն միմյանց հետ կոնտակտը անվտանգ լինի, մարդիկ միմյանցից չվախենան խոսելուց Այսինքն այդ արժեքները կա, բայց հարցի երկրորդ մասն է, գործում է թե չէ, դա արդեն հարցի մեկ այլ մասն է։ Թե չէ որ տենց նայենք պահպանողական ուժ կոնկրետ, յուրաքանչյուր պետությունում կա, եկեղեցիում կա։ Հստակ եկեղեցին պետք է մենք հասկանանք, նաև հիշենք ավելի շուտ, այնց չենք հասկանում։ Քրիստոսը մի հատ մեջբերում արեց, գնում եմ հորս մոտ, այդտեղ շատ բնակարաններ կա ձեզ համար պատրաստելու։ Հոր մոտ շեշտում է, որ մեր Աստվածաշունչ մայծանում գրված է։ Այսինքն մեր եկեղեցին ինքը համամարտկային եկեղեցի է։ Ինքը մենակ 30,000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա չի աշխատում։ Այս ինքնախաբեություն կլինի, եթե մենք ասենք մենակ այս սահմանի վրա է աշխատում։ Պահպանել է եկեղեցին ինչ արժեքներ, սիմվոլները, դռներ կան հստակ ամենատես աչքի վերաբերյալ է սիմվոլներ կան, շատ սիմվոլներ կան, որ կհանդիպենք աշխարհի յուրաքանչյուր կարելի ասել երկրներում։ Այս արժեքները ինքը պահել է։ Եկեղեցին երբ որ գնում է տիեզերական ժողովը, ինքը գնում է համաշխարհային, համամարտկային խնդիրները լուծել։ Ունդե սեղանին դրվում է, դուքսերի սեղանը կլինի, լորդերի պալատը կլինի։ Այդ արժեքները, որ արժեքներն ենք պահպանելու ու զարգացնելու, այսինքն մարդկությանը ուր ենք ուղղորդում դեպի Որովհետև կրոնների համար, անգամ կրոնները, չէ, բնության համար եւ արարիչի համար հավասար են 0-ի։ Կլինի քրիստոնեություն, կլինի մուսուլմանություն, կլինի հինդուիզմ, կլինի բոլոր կրոնները Աստծո համար հավասար են 0-ի։ Նույնն էլ հողի համար, մայլ մոլորակի համար հավասար են 0-ի։ Որովհետև այդ արժեքներն է, այսինքն ինչ է դուրս գալիս, այդ պահպանողականությունը մենք ունենք Բայց մեկ ուրիշ բան է, ինչպես օգտագործենք դա։ Անվտանգություն կա, ճանապարհների նշաններ են, պահպանողական անվտանգային նշաններ են, որ այսքան երթևեկության ընթացքում պահես, վտանգի չես ենթարկվի։ Արժեքներ կա պահպանողականության, մեքենա վերանորոգելու, տեղզնման կայանը, մեքենան ճիշտ ժամանակին գնաց իր տեղ սպասարկումը անցավ, ճիշտ ժամանակին դետալները փոխվեց։ Всё անվտանգ է ինքը, պահպանվում է այդ արժեհամակարգը։ Այսինքն ամեն արժեքի մեջ դրած է առաջինը անվտանգության կանոնները, անգամ ամրագոտին։ Հարցը դրանում է կա մենք անենք թե չանենք, էս է խնդիրը, էլի լինել թե չլինել։ Խնդրեմ Մկրտչյան ջան։ Շատ հետաքրքիր այսօր դուրս գալիս է մեր քննարկումը, ասեմ, ոնց որ դե հարցին ճիշտ ենք մոտեն, որտեղ մեր ենթագիտակցության մեջ պահպանողականությունը ֆունդամենտալ նստած է։ Հիմա ես ձեր ուշադրությունը հրավիրում եմ հետևյալ երևույթի վրա։ Մենք ինչից որ խոսում ենք, ընդհանրապես այս խոսակցության ֆորմատում ինքը ճիշտ է, բայց մեր դեպքում մի փոքր առանձնահատկություն կա, պետք է շեշտենք, որպեսզի կարողանանք գլոբալ պահպանողականությունից անջատել ազգային խնդիրը։ Այսինքն մենք հոմոգեն պահպանողականության մասին պետք է հիմա խոսենք։ Համասեռ նյութի մասին է խոսքը գնում, աղաջուրն ինքը հոմոգեն երևույթ է, այսինքն ինքը լուծված է, որևէ օտար էլեմենտ չկա, ամբողջական է, օտար մարմին չկա։ Հիմա այս որ մենք խոսեցինք պահպանողականության մասին, տեսեք, քրիստոնեությունը գլոբալ պահպանողականություն է, իսլամը գլոբալ, բուդդիզմը գլոբալ։ Դրանք գլոբալ պահպանողականություններ են։ Մեր պարագայում
մենք օգտագործում ենք այդ գլոբալ պահպանողական գործիքները հոմոգեն պահպանողականություն ապահովելու համար հայ ժողովրդի։ Այսինքն մենք որպես ազգ փոքր ենք, մենք մի քանի միլիոն ենք եւ մեր համար առանցքային պետք է լինի հոմոգեն լինելը։ Այսինքն մենք ունենք էթնիկական հատուկ մեզ հայկական մշակույթ, որը հատուկ է միայն մեզ։ Մենք օգտվում ենք անգլիական մշակույթից, ռուսական մշակույթից օգտվում ենք, բայց մեր պարագայում մենք հատուկ մշակույթ ունենք եւ այդ հատուկ մշակույթը մեր հոմոգեն մշակույթն է եւ մենք դա պետք է կարողանանք պահպանել, այսինքն մեր լեզուն, մեր գրավոր, բանավոր խոսքը, մեր հայրենիքը, այս ամեն ինչը իրար հետ միասնական մենք պետք է կարողանանք պաշտպանել ու մեր ունկնդրին եւ մեզ միասին հատուկ եմ ասում մենք պահպանողական ենք, բայց հիմա այստեղ մենք շատ ավելի կոնկրետ խնդիր մենք հոմոգեն պահպանողականությունը պետք է կարողանանք ճիշտ ներկայացնել, ասեցի, երբ որ մենք մյուսներից անջատվում ենք, մեր հարևան ադրբեջանցիները, թուրքերը, վրացիները, ռուսները, ճապոնացիները, գերմանացիները, հեռու մոտիկ հարևանը իրենք բոլորը պահպանողական են, բայց իրենք պահպանողական են այնպիսի դրվագներում, որը մեր համար ընդունելի չի, օրինակ, ճապոնական մշակույթում կա համասեռամոլ սամուրայի մշակույթ, իրենք դա պահպանում են, մինչև այսօր իրենց համար դա նորմալ է, կամ իրենք ունեն գեյշայի ինստիտուտը, հազարավոր տարիներ, այսինքն գոնե 2000 տարի այդ գեյշայի ինստիտուտը իրենք պահում են, ես այդ տիպի պահպանողականության կողմնակից չեմ մեր պարագայում ես հոմոգեն մեր հայ էթնոսին հատուկ մշակույթի պահպանողականության կողմնակիցն եմ, ես չեմ ուզում, որպեսզի ճապոնական մշակույթի սամուրայի համասեռամոլությունը կամ գեյշայի ինստիտուտը որպես պահպանողականության ճապոնական մշակույթի բարձրագույն արժեք վերցնենք եւ տեղափոխենք հայկական տարածք։ Ես դրա կողմնակիցը չեմ։ Ես պահպանողական եմ որպես հայ եւ ես իմ ամբողջ գիտակցական կյանքը փորձում եմ կառուցել այդ հոմոգեն պահպանողականության վրա։ Սա որպես առանցքային խնդիր։ Հետո մենք կարող ենք քննարկել այս խնդրի հետ կապված, որտեղ տերմին եմ օգտագործում, հիմա տերմինով խոսել ինքը բավականին դժվար է, բայց անհրաժեշտություն կա։ Ուրեմն ես առաջարկում եմ, որպեսզի մեր քաղաքական տարածքում ինքը մտնի շրջանառության մեջ հոմոգեն պահպանողականություն։ Հետո որ դուրս գաք կմտնեք կնայեք կամ հոմոգեն ավելի խորքային իմաստներով։ Առայժմ այսքանը ես խոսքը փոխանցեմ Ալեքսանյանին, համեցեք։ Դուք արդեն կոնկրետացրեցիք խնդիրը, այսինքն չասեմ տարանջատեցիք, ուղղակի ամեն մի ազգ, ամեն մի ժողովուրդ որոշակի դիրք է զբաղեցնում, այսպես կոչված համաշխարհային, ինչպես կոչվում են, միջազգային հանրության շարքում։ Մենք այսօր ապրում ենք այնպիսի դարաշրջանում, որտեղ նույնիսկ ամենաանհայտ մարդկությանը ազգերը հավասար ընտանիքում են այսօր գտնվում, եթե ունեն պետություն, առավել ևս պետականություն ունեն, նրանք ՄԱԿ-ի միջոցով, ՄԱԿ-ի մշակութային կազմակերպությունների միջոցով կարողանում են ներկայացնել եւ այլն։ Հիմա գանք պահպանողականության այն այսպես կոչված տարրերին, որոնք ընդունելի են մի ազգի համար, մի ժողովրդի համար, բայց ընդունելի չեն մյուսների համար։ Այն երբ որ մենք խոսում ենք համամարտկային արժեքներից, արդեն այդ բառը ինքնին հուշում է, որ դա այնպիսի արժեք է, որ աշխարհի բոլոր ազգերի համար նա ընդհանուր է, բոլոր ազգերի համար ընդունելի է։ Նման դեպքերում իհարկե մենք գործ ունենք դրական արժեքային համակարգի հետ, դրական երևույթների հետ։ Բայց այն ինչ որ դուք վերեցիք Ճապոնիայի օրինակով այդ բացասական երևույթները, իհարկե մեր տեսակետից բացասական, որովհետև ես չեմ հիշում ամենայն դեպս ոչ մեր բանահյուսության մեջ, ոչ մեր էպոսի մեջ, դյուցազներգության մեջ, ոչ մեր գրավոր կամ այլ այսպես կոչված մատենագրության մեջ
նույնիսկ մեր ժայռապատկերների մեջ այդպիսի ուրեմն դրվագներ չկան, որ փոխանցված լինեն անցյալից ուրեմն ապագային։ Դա նշանակում է, որ դեռևս հազարավոր տարիներ առաջ մեր նախնիները ֆիլտրել են մեր արժեքները եւ երևի դա պատճառներից մեկը դա է, ես որ քիչ առաջ ասեցի ռասան ինչով է, մի ռասան ինչով է տարբերվում մյուս ռասայից, միայն մաշկի գույնը կամ ասենք արտաքին տեսքը չի, նաեւ հոգեկերտվածքն է, ինքնությունն է ազգային, այս ամեն ինչով ուրեմն արիացիները տարբերվել են մնացած ազգություններից, իհարկե պարոն Սահակյանը հուշեց, որ միայն մենք չենք այս երկրագնդի վրա արիական ազգեր, այո, այսօր արիական ազգերը կազմում են մոլորակի բնակչության երևի կեսից ավելին, եթե հաշվի առնենք այդ աշխարհագրությունը շատ մեծ է, բայց ես ուզում եի այն պահը շեշտել, որ մենք այդ արիական ազգի նախասկիզբն ենք, հիմնադիրներն ենք, հետագայում մյուս ազգերը մեր այսպես կոչված ճյուղավորումներն են, որոնք ասենք տարբեր աշխարհագրական լայնություններում եւ իրենց լեզուն են որոշակի ձևափոխել եւ իրենց մաշկի գույնը երբեմն եւ բնականաբար իրենց նաեւ արժեքային համակարգը այնուամենայնիվ ցանկացած կրթված անձնավորության մոտ եթե հարցնում ես որ մշակույթին ես դու գերադասում որ առավելություն տալիս արևմտյան թե արևելյան բնականաբար բոլորը շեշտում են արևմտյանը մի պահ ուրեմն կտրվենք այս վերջի 30-40 տարվա այդ նրանց աղբից այսպես կոչված որ նետել են փոքր ազգերի մեջ չգիտեմ ինչ նպատակով դա առանձին թեմա է դա մասին հետո խոսենք այնուամենայնիվ եվրոպական քաղաքակրթությունը միշտ առանձնացել է իր բարձր հատկանիշներով բարձր կրթական չգիտեմ որակական հատկանիշներով իհարկե այսօր եմ ասում արևմտյանը բարձր է քան մեր հայկականը բայց ընդհանուր եթե մենք նայում ենք ամբողջ պատմական procesներում այսօր այն ինչ որ այն արժեքները ինչին որ տիրապետում են արևմուտքում եւ ինչի շնորհիվ իրենք ուրեմն ձեռք են բերել այդ բարձր կարգի ուրեմն անվանումները պետք է ասել որ դրանք հենց մեր հայկական լեռնաշխարհում ստեղծված մեր հայ արիական նախապապերի կողմից հիմնադրած ստեղծված ֆիլտրած արժեքներն են, որոնք հետագայում ուրեմն տարածվել են ամբողջ աշխարհում մեկ։ Ես չեմ ուզում պատմական փաստեր բերել, ամենայն դեպս ես պատմության մեջ երկու կարևոր դրվագ եմ առանձնացնում, երբ են այդ արժեքները տարածվել ուրեմն աշխարհի մնացած ժողովուրդների, հատկապես արիական ժողովուրդների մոտ։ Առաջինը պետք է վերագրել մեր Արամ աշխարհակալին, Արամ աշխարհակալ արքային, բոլորը գիտեք հենց աշխարհակալ անունը ամեն ինչ ասում է, որովհետև նա ստեղծել էր ժամանակին մի կայսրություն, որը տարածված է եղել Հնդկական օվկիանոսից մինչև Ատլանտյան օվկիանոս։ Եվ մենք նաև դիալեկտիկայից, պատմական դիալեկտիկայից շատ պարզ պատկերացնում ենք, որ ցանկացած կայսրության անվերջ չէ, ունի որոշակի տևողություն եւ որոշակի ժամանակահատված հետո նա տրոհվում է մասերի։ Եվ ահա Արամ աշխարհակալի կայսրության տրոհումից հետո ուրեմն արևմուտքում հատկապես ինչու միայն նաև արևելքում առաջանում են մի քանի գերտերություններ, որոնցից մեծ մասը առ այսօր պահպանված է։ Եվ նրանք շարունակում են այն մշակույթը, որը Արամ աշխարհակալն էր նրանց նվիրել, ուղղակի տարել էր իր հետ եւ այդ երկրների այդ ժողովուրդների մոտ տարածել։ Երկրորդ ալիքը, որը պայմանավորված է Եվրոպայի վերածննդի հետ, ես կապում եմ մեր անիի դժբախտաբար, մեր անիի կործանման հետ։ Ես միշտ ցավով եմ նկատում, որ անիի կործանումը դժբախտություն էր մեր համար, բայց ուրախություն էր ամբողջ Եվրոպայի համար, չէ՞ որ այն ժամանակ 100,000-ավոր հայեր Հայաստանից տեղափոխվեցին Եվրոպա իրենց հետ տանելով եւ մշակույթ, եւ գիտություն, եւ գիտելիքներ, եւ ամեն ինչ։
Եվ մենք եթե ուսումնասիրում ենք այդ վերածննդի դարաշրջանի խոշորագույն գրողների, նկարիչների, չգիտեմ, մտածողների ուրեմն կենսագրությունները, նրանց ուրեմն այսպես կոչված արմատների մեջ հայտնաբերում ենք հայկական արմատներ։ Անուններ չեմ ուզում տալ, դա վաղուց ապացուցված փաստ է։ Ամեն դեպքում սկսած Շեքսպիրից, Ռեմբրանդտով վերջացրած։ Ես հատուկ շեշտեցի այս երկու դրվագները, որոնք եւ դրանով ես որպես հայ հպարտանում եմ, որ այնուամենայնիվ մենք մեծ լումա ենք ունեցել, մեծ ներդրում ենք ունեցել այսօրվա եվրոպական քաղաքակրթության եւ հիմնադրման, եւ զարգացման, եւ տարածման գործում։ Մի քիչ չի ուզենա թեման փոխել տանել արիականության ոլորտ, այնուամենայնիվ մի փոքր օրինակ բերեմ։ Դա էլ ասեմ, պատմականորեն, ուրեմն մենք հայերս եւ մեր հարևան պարսիկները կարելի ասել ամենամոտ արիական ազգերն են, որ բաժանվելուց հետո, երբ որ այդ տրոհումը տեղի ունեցել, իհարկե պատմական ցավոք սրտի մեր պատմությունը այնպես է ուրեմն դեգրադացվել, այնպես է կրճատվել։ Ես միշտ ասում եմ, պատկերացրեք 1000 էջանոց գրքից մի 2-3 էջ կտոր է մնացել հայ ժողովրդի պատմությունից։ Դրա համար մենք չենք կարողանում կոնկրետ ասել մեր որ թագավորը ինչևէ ինչ մեծ գործեր է կատարել։ Իհարկե խորենացին ինչ հնարավորություն ունեցել է պահպանել, բայց նույնիսկ այսօր խորենացուն էլ չեն դասավանդում, որպեսզի մեր հայ մանուկները, ընդհանրապես ուսանողները, գիտնականները գաղափար ունեն հաջողորդի պատմությունից, ոչ թե գնան Եվրոպա, այնտեղ ինչ դեմ տան իրենց դիսերտացիայի իրենց կոչումի համար, գիտական աստիճանի համար, ինչքան սուտ ասես գրեն, ինչ է որ ստանան, նույնը կատարում էր սովետական միության ժամանակ Ռուսաստանում։ Ինչևէ, շատ չեմ ուզում այդ մասը խորանալ։ Ես ինչի կենտրոնացա պարսիկների վրա, այսօր օրինակ մի հետաքրքիր բան եմ ուզում ասել, ում հարցնում ես ինչի համար պարսիկները փոխեցին 1935 թե 36 թվականին իրենց պետության անունը, 3000 տարի առաջ 3000 տարի անընդմեջ կոչվել է Պարսկաստան ու հանկարծ իրենք որոշեցին փոխել։ Դա անմիջական կապ ուներ Հիտլերի հետ, միանգամից ես դա ասեմ։ Երբ որ Հիտլերը իրեն հայտարարեց արիացիների առաջնորդ եւ այլն, գիտենք, պարսիկներին ոչինչ չէր մնում անել, քան իրենց պետության անունը փոխել, դնել Արիաննա։ Այն Իրանը, որ ասում են, դա Իրանը Արիաննա անվան պարսկական տարբերակն է։ Ինչևէ, այսօր շատերը նույնիսկ չգիտեն ինչի համար, ասենք, ինչի համար է վերջին թեկուզ 30 տարվա մեջ նորից սերտացել հայ-պարսկական հարաբերությունները, ինչի համար են պարսիկները այդքան ուրեմն ուշադիր իրենց այսպես կոչված կրտսեր եղբոր նկատմամբ, որ այսօր մենք ենք ժամանակին մենք ենք եղել ավակ եղբայրերս, նորից եմ կրկնում, նույնիսկ ռուսական բանն է պահպանված իրենց ասկի գրի գնդի մասին, այդ ասքում այնտեղ դրված կա մեծ եւ փոքր եղբայրների մասին եւ այնտեղ մեծ եղբայրը դարձյալ հանդես է գալիս մեծ եղբորներում հայն է հանդես գալիս, ոչ թե ռուսը։ Այս ամեն ինչը մոռացության է մար, բայց սրանք են ամենակարևոր արժեքները, որ ուղղակի մեր պատմաբանների ցավոք սրտի մեր չգիտեմ ինչ անուն տալ է, ուղղակի խղճում եմ այդ պատմաբաններին, որ անունը դրել են պատմականով հաց են վաստակում։ Չգիտեմ։ Ինչևէ, իրանց պատճառով մենք շատ բաներ ենք կորցնում, քիչ առաջ դու ասում ես պահապաններ, հա, հոգու պահապաններ, նույնիսկ սահմանի պահներ, հայրենիքի սահմանները սահմանապահներ, այո, պատմաբաններ մեր արժեքային պատմության սահմանները պահապանն է, նրանք պարտավոր են ուղղակի մեր պատմության սահմանները պահպանել։ Լավ, առաջ եմ այսքանով բավարարվեմ, հետո ուրիշ թեմաների շուրջ կզրուցեմ։ Բարություն, ամեցեք։ Ալեքսանդրյան ջան, ես ինքս այս տարածքում այս փուլի համար պահպանողական եմ դրախտի գաղափարին, ոսկե դարի գաղափարը։ Մի պարզ օրինակ, մենք լինելով աստվածասեր ժողովուրդ այդքան շատ, ախր մենք գիտենք, որ Աստծո համար կամ մոլորակ սա հավասար են պատմություններով ու ամեն ինչով։ Դա
բառից ուղիղ իմաստով մուտիլովկաներ է, դժոխք է։ Ալեքսանդր ջան, հասկանում ես, իմ թանկագին բարեկամ։ Կլինի գիտնականներ, կլինի մյուսներ, դա դժոխք է։ Համ ասում ենք Աստծո համար սա հավասար է, համ դնում ենք մեծ ու փոքր ենք անում։ Ռուսը մեծ է, Ֆիլիպոսը փոքր է, էսի նրան բերեց, էնի նրան բերեց։ Մի հատ մեր հենց հիմա մեր հողին որ նայենք, ախր սաղս այդ հողից ենք նայ, հողից ենք էլի, հողից։ Այդ ինչի գլոբուսը, եթե այդ մայր մոլորակը ունի 1 միլիոն տարեկան, նշանակում է 1 միլիոն տարի այս արժեքներով կա։ Եթե մենք չենք իմացել, դա չի նշանակում չի եղել։ Հիմա է որ այս ինտերնետի բանի միջոցով արդեն ինֆորմացիան շատ մեծ է։ Առաքելական եկեղեցին միշտ պահպանել է ինչը։ Երկնային տիեզերական քաղաքացիության գաղափարները, չէ՞ եւ երկրային, չէ՞։ Այսինքն ինչի համար է դա պահել, կամ դրախտի, չէ՞, անմահության, հոգու անմահության եւ այլն։ Ինչի համար, որ հոգեվոր արժեքներով անտեսանելի տեսնի եկեղեցին եւ փոխանցի նյութին պետությանը, որ երկիրը սարքի դրախտ։ Իսկ դրախտում ոչ գալուբոյ կա, ոչ լեսբիանկա կա, ոչ մնացած, ոչ հիվանդություն կա, ոչ ցավ կա։ Եկեղեցու առաքելությունը դա, այսինքն այնտեղ ամեն մարդ գտնում է իր զույգին, որովհետեւ Աստված կամ լավ բնությունը ամեն ինչ ստեղծել է զույգ, արու եւ էգ։ Թակ ոչ մի բան չի ստեղծվել, կենտ չկա այդպես բան, բնության մեջ չենք հայտնի այդպես բան, գոյություն չունի։ Էդի կեղծիք է։ Այսինքն եթե ծնվել է աղջիկ, ուրեմն տղան է գոյություն ունի։ Եթե ստեղծվել է կողպեկը, ուրեմն չի կարա բանալի չունենա այդ կողպեկը։ Եթե ստեղծվել է հարցը, որպես կնոջ փոխաբերական իմաստով, եւ պատասխանը որպես տղամարդու, չէ, հավասարումով իրենք գտնում են իրար։ Ասում են կողպեկ չի կարա ստեղծվի առանց իր բանալի։ Այդի գալուբոյությունը մնացած եղել է ինչի համար, խնդիրն եմ ասում, պահպանել են, որ իրար զույգերին չեն գտել, ճարահատված, պատերազմներում բան գրգռվել են, մարմուր չի ելել, ստիպված հասկանում ես, այս նույն աղջիկների բարեկամս, բայց մենք այսօր այս երկիրը կարանք սարքենք դրախտավայր, որ եթե մենք պահպանենք ճանապարհային անվտանգությունը, դպրոցի անվտանգությունը, աշակերտը իր ժամին դասի լինի, ուսանողը դասի լինի, չելնի դուրս, աշխատողները բոլորն իրենց տեղում լինեն, ոչ վթար տեղի կունենա, ոչ հիվանդություն կառաջանա, ու եթե մենք ոչ էլ ցավեր կլինի, ոչ էլ դժբախտություններ, եթե մենք պահպանենք դրախտային արժեքը ու վերականգնենք, ինչ է դրա համար, ամեն ինչ կա, չէ, Հայաստանում։ Բոլորին ապահովում է դրախտը տնով, դրախտի արժանամակարգ հետա, ոսկի դարի արժանամակարգ հետա, եկեղեցու, առաքելական։ Բոլորը տուն ունենան իրենց հողը աշխատելու, վայելելու, իրենց զույգին գտնեն, որտեղ մարդ ապրում է հիմնական նպատակ իր զույգին գտնելու։ Կուսակրոնությունը դա գերագույն ինքը պետք է եկե, բայց ներկա պահին հիմա ինքը կեղծիք է։ Մի մասը տղաների դարձել են կույս, աղջիկների մի մասը դարձել են կույս։ Չակերտների մեջ եմ էլի ասում, այսինքն, բայց պետք է զույգավորվեն, ախր ամեն ինչը ստեղծվել է այդ կողպեկն ու բանալին, որ իրար մեջ մտնեն, նույնն է հարցն ու պատասխանը։ Փոխաբերական իմաստով են, պահպանել ենք այդ արժեքները ինչի համար, որ դրանք կյանքի կոչենք։ Եթե մենք պետք է կյանքի չկոչենք այդ արժեքները, որ պահել ենք, ում է պետք պահենք։ Ոնց որ ասենք, մեկ օրինակ բերեմ, երեխա ժամանակ Ռուսաստանից շոկոլադներ էր գալի, իմ տատը բանկայի մեջ շոկոլադները պահեց, դե երեխեք ենք, որ հա չմտնենք, տանենք բան, այնքան էլ պահե մոռացել էր այդ շոկոլադները։ Մի օր բացեց, որդերը մտել էր սաղ մեջը։ Այսինքն փչացավ էդի, ոչ մեկիսի չհասավ։ Եթե մենք պիտի պահենք, որդերը մտնել այդ արժեքների մեջը, ում է պետք, որ ասում ես պատմությունը աղավաղվել է, չէ, դրախտային պատմությունը աղավաղվել։ Ասում ենք, պետք է սարքենք, նյութականացնենք այդ ամեն ինչը, բարդ բան չկա։ Մեծագույն պրոբլեմա էսի է։ Եկեղեցու մեջ, ասում եմ, հստակ այդ արժեքի մեջ, էլի, ոչ թե դժոխքի, դժոխք հիմա որ կա, էսի դժոխքն է, եթե կա ցավ, կա հիվանդություն, կա տառապանք, մեկը մեկից վախենալ, էդի դժոխքի արժեքներն են, որը որ համաշխարհային տարածում ունի։ Ամբողջ աշխարհը ինքնախապեյության մեջ է, ամբողջ աշխարհը։ Պետք է դժոխքն ու դրախտը տարանջատենք իրարից, իմանանք, որ ինչն է, էլի։ Եթե մենք առաքելական եկեղեցին քարոզում է, դրախտ գոյություն ունի, հոգու անմահություն գոյություն ունի։
Միտքը, բայց դա պիտի մենք նյութականացնենք, չէ՞ ախր։ Ինչ է մեզ մնում։ Հավասարաչափ բաշխենք, մի հատ լավ պատմություն կա։ Թագավորը թագավորի հետ է խոսում։ Ասում է ինչ է Խաչագիրների թագավորը, երբ որ Երուսաղեմը գրավում էին, մուսուլման թագավորն է ասում։ Ասում է ինչ իր թագավորի օգնականին ասում։ Ասում է ինչ է դու չգիտես քո թագավորը չի սովորացրել, որ հավասարը հավասարին երբեք չի սպանում։ Հավասարը հավասարին երբեք չի պատժում։ Երբեք չի ցավացնում։ Ասում է ինչ է քո թագավորը չի սովորացրել, Երուսաղեմի Խաչագիրների թագավորի մասն է խոսքը այդ ժամանակաշրջանի այդ արշավանքների ժամանակ։ Նա ինչ է ասում, ասում հավասարը հավասարին չի սպանում։ Ու դրան չափալախում է, էլի։ Մի քանի բան էլ ավել ասում է, էլի, ասում է ինչ է քո թագավորից դու ինչի չես սովորել։ Այսինքն մենք ցած խնդիրներ ունենք։ Ու այսօրվա դրությամբ մեր խնդիրը պահպանողական ինչն է ներկապային, եթե մենք ինքնախապեյության մեջ նայենք, կա դժոխք, որը խուլիգանություն, ավազակապետություն, թալանչություն, բայց դրախտը հիասքանչ կարանք սարքենք, այսինքն ալինի մենք մեր խոսքին տերը լինենք։ Եկեղեցին ասում է, չէ, տերեմ, ու տենց երգերը կա։ Տեր, ինչին տեր, էլի։ Այդ վերականգնվելու խնդրում ենք հանգիստ կարանք այնպես դրախտ սարքենք։ Ու ասենք որ ճիշտ է, ու հարևան պետությունները երբ որ տենան որ մեր երկիրը դրախտ է, սաղ կուզենան դժոխքից, չէ, լսվեն դրախտ։ Ոնց որ հիմա Եվրոպան շատ հայերի համար սանատորիա դրախտ է, էդում են այնտեղ, բայց մեկի տերում են, չայմա, դες ինչ դրախտը, вообще դժոխք է։ Սաղ են նայում են կիսատկլոր ֆռում են, ուզում են մեկին կպնեն, չեն կարող, ցանկություններից մեռնում են գրգռվածությունից, ոնց որ Երևանում է, բայց չեն կարող հասնել։ Էդ էլ մի դաբավշնի դժոխք է, էլի, կրակների մեջ այրվում են, էդի կիրքն է, էլի, այդ ցանկություն եռալն է, էդի դժոխքն է, բայց դրախտի մեջ դες բան չկա։ Հիմա ես այս փուլում այդ արժեքն եմ առաջ տանում։ Եթե կա դրախտը, բա ում է այդ դժոխքը, այս դժոխքը հայերի կա, էլի։ Դրախտում բոլոր զույգերը գտնում են իրանց, բոլոր կորած մոլորվածները գտնում են իրար։ Ըստ եկեղեցու եմ հլա ասում, այնպես չի, որ դա ինձանից եմ, էլի հորինում։ Նույնը արիության վերաբերյալ, ես դե ուզում եմ ավելացում անեմ, Ալեքսանդրյան ջան, արիության գենը կարելի է գտնել բոլորի մեջ։ Այս ժամանակաշրջանը որպես հնարավորություն է տրված բոլորին, առհասարակ, ես չեմ անջատում ինձ բոլորից, որ մենք այս արժեքներով ապրենք, էլի օրինակ համար։ Կամ էսա ոնց որ Մկրտչյանն ասում, ձախակողմյա, աջակողմյա կենտրոնական, չէ՞։ Կենտրոնականը ո՞րն է։ Արևի համեմատական է կենտրոնական ուժը, արևի հետ է համեմատվում, որ բոլորը նայում են կենտրոն, այդ մարդուն են նայում, այսինքն այդ գաղափար առաջ տանող են, որ ոնց որ երեխեքը ոնց են նայում տան մեծին, չէ՞, որ մի բան բերի ուտելու, բայց այսօր ուտելու կռիվ են անում, սաղ պետությունները, էլի։ Այս հողը իմն է, այս մյուսը իմն է։ Մի խոսքով ուզում եմ ասեմ, ես մենք կարանք դրախտը սարքենք, եթե ուզենանք, հա ուզում ենք, բայց իրական դրախտ, այնտեղ չկա հիվանդություն, չկա ցավ, չկա տառապանք, չկա սուգ, կա հավերժություն։ Էդի ովքեր գիտեն առաքելական եկեղեցի ինչ է արժեքներ, հստակ կիմանան, որ էդի տենց է։ Ես այսքանը Մկրտչյան ջան, այս մասով ես պահպանողական որպես եւ առաջ տանող տատիս շոկոլադների օրինակով չասեմ, որ պահեն ворթը մտնի մեջ ու փչանա թափենք, այդ մասով չէ, էլի, առաջ տանող որպես, խնդրեմ։ Ուրեմն մենք խոսակցությունը եթե միացնեմ հատվածեն իրար, ես խնդիրը բերեցի պրակտիկ պահպանողականություններից ինչ էր ներկայացում, Դավիթը գնաց պատմական պահպանողականության տարածք, ես մի պահ գնացի հետ եկա, դու խնդիրը տեղափոխեցիր հոգևոր տարածք, այսինքն էության, անփոփոխության, պահպանության տարածք։ Ըստ էության այն էությունը ինչի մասին խոսում ենք, դու ներկայացրել որպես դրախտի երևույթ։ Դա էության պահպանության խնդիրն է ըստ էության։ Հիմա սա խնդիրը մենք բերեցինք փիլիսոփայական տարած եւ դա ճիշտ է, բավականին ճիշտ է։ Իմ կարծիքը հետեւյալն է, այս ուղղությամբ, որ մենք պետք է կարողանանք ընդհանուր կոնցեպտը ձևակերպելու ժամանակ հասկանալ, որ այն ինչ որ մենք ուզում ենք պահպանել, դա ամենաէականն է մեր համար։ Ամենաէական, այսինքն իսկ այդ ամենաէականը դրված է մեր հայ առաքելական եկեղեցու մեջ էություն։ Այսինքն աստվածայինի պահպանողականության խնդիրը,
որը որ դու նոր շեղակիորեն ասեցիր, ինչ է ես ամբողջովին համաձայն եմ, մեր արևային համակարգի կենտրոնում արևն է, դրա շուրջ պտտվում են բոլոր մոլորակները, մենք էլ մեր հերթին որպես համակարգ պտտվում ենք մեկ այլ կենտրոնի շուրջ, բայց որպես մենք հոմոգեն, այսա շատ կարևոր է, հոմոգեն երևույթ, արեգակնային համակարգը պտտվում է արևի միջոցով։ Էսա մեր էությունն է, այսինքն եթե արևը համարում ենք կենտրոն, եթե աստվածային երևույթ համարում ենք կենտրոն, եթե դրախտ համարում ենք կենտրոն, եթե ընտանիքը համարում ենք կենտրոն, լեզուն կենտրոն, այսպես շարելով իրար վրա, մենք ստանում ենք այդ հոմոգեն երևույթը, միշտ պետք է շեշտեմ, այդ հոմոգենը շատ կարևոր է, դա բառը փոխել են դարձել են միասեռականություն, դա էլ չի էլի հոմոգեն։ Այո, դա ամբողջական երևույթն է, որը մենք ինչ ունենք, մենք ունենք մեր հասարակությունը պետք է հասկանա, որ փիլիսոփայությամբ է դա հիմնավորվում, ոչ միայն խոսքերով, որ ամբողջական մեր մոտեցումները ներկայացնելու ժամանակ 1-2-3 բառերով կարողանանք խնդիրը ճիշտ ներկայացնել։ Այս ուղղությամբ մի փոքր էլ լրացում անեմ, մի քիչ ես աշխատում եմ ավելի շատ խնդիրը բերել կոնցեպտուալ գիտական տարածքը կարևոր եմ համարում։ Հասարակագիտությունն էլ նույնպես պետք է լինի հոմոգեն մեր։ Մենք դրսում բոլորի հետ վերաբերվում ենք բավականին լավ, դրսում, Հայաստանից դուրս։ Հայաստանի ներս մենք խուսափում ենք, որ մեր կողքին օտար այլ ազգեր լինեն։ Մենք խորապես գիտակցում ենք, չէ՞ որ իրենք մտել են արդեն մեր էության տարածք։ Մենք այնքան փոքր ենք, մենք հարգում ենք իրեն, բայց ասես մեր էության մեջ էլ մի մտեք, էլ այդտեղ չկա։ Դուք արդեն մտել եք սրբության սրբոցն եք մտել, էլի, այդտեղ չի կարելի մտնել։ Մեզ փորձում են համոզել, մեզ հայերից փորձում են համոզել, որ մենք Հայաստանում չենք ուզում, որ ուրիշ մարդ ապրի։ Մենք շատ ենք ուզում, մեր Հայաստանը 29000 չի, 214000 քառակուսի կիլոմետրած Հայաստանում ենք, ինչ ազգասես ապրում ենք, բայց մեր այս փոքրիկ արդեն Երևանում, մեր արդեն այդ բնական միջավայրում, այդ հոմոգեն տարածքում չի կարելի բերել խառնել ու մեզ դրանում մեղադրել, որ մենք շատ խիստ պահպանողական ենք, մենք ուրիշների հետ համաձայն չենք, ինքը այդպես չի, սա էլ հասարակագիտության կտրվածքով շատ կարևոր է անցնել, որ մենք մեզ մի պահ բռնում ենք այն բանի, որ մենք ոնց որ թե այն մյուս ազգերին այդքան էլ չենք սիրում, այդեն չի, մեզ խաբում են, մենք բոլոր ազգերին հավասար, մենք նույնիսկ թուրքերին ենք սիրում, ես թուրքերի դեմ որևէ բան չունեմ, բայց մենք մանկուց մեծանում ենք, որ կա մի ազգ, որ մեզ ուզեցել է ոչնչացնի, ինքը այդպիսին է, բայց ես իրենց նկատմամբ տենց բան չունեմ, էլի, դա չի կառուցվում այսօրվա հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերությունները, յուրաքանչյուր մանկությունից գիտի եւ յուրաքանչյուր թուրք մանկությունից գիտի ինչպես վերաբերվի հային։ Մենք հիմա հասկանում ենք, որ այս հասարակագիտական տարածքում մենք որպես հոմոգեն ազգ պետք է կարողանանք ամբողջացնել մեր խնդիրը, ներկայացնել եւ հարևանների հետ զրուցելու ժամանակ ասել դուք այդ ամբողջ որ վերցել դուք մտել եք այդ ամենանեղ տարածքը, այնտեղ չի կարելի մտնել։ Դա թույլ չենք տալիս մտել։ Դա մոտավորապես ամուսնական մահճակալի վրա ժամը 12-ից հետո 3-րդ անց հայտնվի։ Դա չի կարելի որևէ պարագայում, ով նույնիսկ երեխայի պես վերցնում մտել, ասես բալաջան, գնա քո տեղի վրա քնի, այստեղ մի քնի։ Այս խնդիրները կա, ուրեմն հասարակագիտական տարածքում էլ մենք լուրջ խնդիր ունենք, որ պետք է կարողանանք մեր հասարակության հետ զրուցել, որ իրենք կարողանան դրա նկատմամբ էլ վերաբերվում են։ Մենք ինչքան ենք պահպանողական, որ մասում ենք պահպանողական, որոնք են այդ դոմինանտ կետերը պահպանողականության, որ մենք պետք է կարողանանք դա դարձնել այդպես ապարաժի պես եւ թույլ չտալ, որ դրան որևէ մեկը մոտենա։ Ընտանիքը միայն մեր համար ընտանիք չի։ Քրիստոնեական ընտանիքը կամ կրոնական մեր համար չի։ Այս Տրամպը հայտարարեց քրիստոնեական ընտանիք, տղամարդ եւ կին, Պուտինը հայտարարել է քրիստոնեական ընտանիք, տղամարդ եւ կին։ Դա միայն մեր արժեքը չի, մենք դրա կրողներից մեկն ենք, բայց մեր համար հատուկ մենք հայոց լեզվի նկատմամբ շատ պետքա պահպանողական լինենք, շատ։ Եթե մենք չենք պահպանում ընտանիքի մեջ հայոց լեզուն, նշանակում է մենք մնացած էլ չենք կարող պահպանել։
ինքը ֆունկցիոնալ է, ընտանիքը պահպանում ենք, փոխում ենք լեզուն, չէ՞, դառնում ենք ռուսախոս, իմ ընտանիքը դարձել է իմ արդեն թորներս իրենք գերմանախոս են, ու պրոբլեմը նրանից չի, որ դա չեմ գիտակցում, ես հսկայական ահռելի գերմանական ինստիտուտի դեմ պետք է պայքարեմ, որ իմ թորները հայերեն խոսեն, ես իմ թորներն ասեմ, ձեր պապիկը գերմաներեն չգիտի, ես արդեն հրաժարվում եմ գերմաներեն խոսելուց, որ իրենք չարչարվեն հայերեն խոսեն, ստիպած գործողություններ եմ անում, ըստ խնդիրներ իրենք առանցքային են, ես մեր ընդհանուր խոսակցության ձևաչափը ամփոփեմ, մենք իսկապես կարիք ունենք վերաիմաստավորելու, թե ինչ է նշանակում պահպանողականություն հայության համար, որոնք են այն դոմինանտները, որոնցով որ մենք պետք է առաջնորդվենք որպես ազգ, որ կարողանանք մեր երեխաներին, թորներին, մեր շրջապատին ցույց տալ պահպանողականությունը։ Մի քանի էլեմենտներ կան, այդ էլեմենտների մասին հետո էլի խոսենք, բայց հիմա ասեմ, մենք շատ վատ պահպանողական ենք մշակույթի մեջ։ Մեր մշակույթը 30 տարի առաջ, մեր մշակույթը այսօր եւ մեր մշակույթը 50 տարի առաջ նույնական չի։ Այն կարևոր էլեմենտների մեջ։ Ես 14 տարեկանում եղել եմ առաջի անգամ քավոր։ Հարսանիքի քավոր եմ եղել 14 տարեկանում։ Մեր տրադիցիայի համաձայն այդ խանչալը, սուրը, չգիտեմ, այդ ամեն ինչը երեխա եմ, ինձ են կանգնեցրել քավոր։ Ես տեսել եմ ոնց են պարում քոչարին։ Իրանք կրթված չեն եղել։ Հասկանում եք, չէ՞։ Ես տեսել եմ ոնց են պարում քոչարին։ Ոնց են պարում այդ գովնդը, որին ասում էին գյոնտ ենք պարում։ Բառերը շատ լավ հիշում եմ։ Ես հիշում եմ, որ դրանք տեղ են ունենում զորնա, դուդուկ, դհոլ։ Կլարնետ դեռ չկա։ 74 թվին կլարնետ չկա հարսանիքների ժամանակ։ 76 թվականին մտնում է ակարդիոնը ու կլարնետը։ Ակարդիոնը, կլարնետը մտավ հարսանեկան տարածք, փոխվեց պարերի ստրուկտուրան։ Այն որ պարում էին այդ քոչարին, գյովնդը դարձավ տրճիկ տալ։ Հիմա որ դուք տեսագրությունների մեջ երաժշտությունը անջատեք, հայկական հարսանիքներում տրճիկ են տալիս, չեն պարում։ Սրանք այդ խնդիրներն են, որ մենք պետք է դրանց նկատմամբ ուշադիր լինենք։ Ֆունդամենտալ առումով, այո, եթե մենք պահպանում ենք էությունը, որը բխում է քրիստոնեական արժե համակարգից, մենք շանսեր ունենք պահպանելու մեր էթնիկական ամբողջականությունը։ Մի քիչ երկար ստացվեց, այս ներող, պետք է ասեցպես ամփոփեի։ Համեցեք, ով ինչ ունի ասելու, ամփոփենք։ Մկրտչյան ջան, շնորհակալ եմ։ Ես շատ կարճ ամփոփիչ որպես խոսք ասեմ, ազգային բառը, երբ մենք ասում ենք ազգային, ես ուղիղ համեմատական եմ տանում դրախտի հետ բառը, ազգային բառը։ Ուրեմն ազգային, երբ որ ասում ենք, ես իմ պատկերացման մեջ որպես առաջնորդ լինեմ, իմ պատկերացման մեջ, իմ այդ աշխարհում այն արժեքները, որ ես եմ կրում, համաշխարհային արժե համակարգի կրողներից մեկն եմ, իմ թագավորության ժամանակ անտուն մարդ պիտի չլինի։ Չպիտի լինի պետություն եւ մի փողոց քանդված, այն մյուս փողոցները ծաղկած։ Չպիտի լինի տուն, որ տան մեջ լույս չլինի, այն մյուսների տան մեջ լույս լինի։ Այսինքն անգամ մի հոգի պիտի չլինի իմ առաջնորդության ժամանակ, որ որևիցե մի հոգու տուն լույս չվառվի կամ սոված մնա կամ անտուն մնա կամ առանց շորերի մնա։ Բացարձակապես այդ առումով հավասարապես պետք է ունենան բոլորը տուն, եթե մի հատ ճանապարհ սարքում, հավասարապես բոլոր ճանապարհները պիտի սարքվի։ Մարդիկ ունեն զգեստներ, բացարձակապես պիտի բոլոր ունենան հավասարապես զգեստներ։ Բոլոր ավանդույթները նույն կերպ ակտիվացում, այսինքն եթե մենք խոսում ենք ազգայինի մակարդակով, որովհետև դա հենց ոսկի դառնա, ազգայինը նշանակում է ոսկի դար։ Չի կարա լինի ազգային, բայց մարդիկ լինեն թեկուզ երկու հոգի, որ տուն չունենան, դա ազգային չի, դա պետք է տարանջատենք, դա կոչվում է ավազակապետություն, թալանչություն, ժոլիկություն, դա ազգի մեջ չի մտնում, ազգի մեջ պետք է ապրեն բոլորը երջանիկ, ոչ թե մի մասը սքա, մի մասը ողբա, մի մասն էլ դքցկը, դա ազգային չի, դա խուլիգանական, կիսագողական,
եսիմինչական, sense ֆլանֆստանական բաներ է, էլի, այսինքն բառերով կարելի է համատական տանել, էլի, մոտավորապես։ Այսքանով ամփոփում եմ, սիրելի մեծ տողներ, սիրելի գործընկերներ, շնորհակալ եմ, այսօր կառուցողական շատ զրույց ունեցանք, մեկս մեկի բնականաբար ամբողջացնելով եւ նաեւ օրինակ ծառայելով մեծ դիտողներին։ Շնորհակալություն, համեցեք, ով ունի խոսք ասելու։ Ալեքսանյան։ Մի երկու խոսք էլ ես ասեմ։ Այնուամենայնիվ, որքան էլ այսօր ազգային բառը մի տեսակ խորթ է հնչում, հատկապես գլոբալիզացիայի դարաշրջանում, բայց ես կասեի ոչ միայն գլոբալիզացիայի դարաշրջանում է իր արժեքը կարծես թե նվազեցրել։ Եթե նորից տեղափոխվենք կրոնական տարածք, հաճախ եմ ես այսպես զրույցների ժամանակ, որտեղ այդ թեմաներով ոչ մեկը չի բանավիճում, ուղղակի զրույցների ժամանակ երբեմն երբ որ փորձում ես ազգայինիդ վրա սևեռվել, մեկը կողքից ասում է, բայց չէ որ Աստված բոլոր ազգերին հավասար է ստեղծել։ Ինչ ես դու քո ազգին, ասենք առանձնացնում մյուս ազգերից։ Քիչ առաջ մոտավորապես Պարոն ես ձեր ելույթից էլ այդպիսի ուրեմն բան ստացա տպավորություն, այո, դրախտում բոլորը հավասար են եւ բոլորը իրոք Աստծո հավասար որդիների նման հավասար օգտվում են ամեն ինչից, բայց ուրեմն ես այստեղ ես բայցի կողքը 5 հատ կետ եմ դնում Եվ 2-3 նախադասություն եմ ասում, որովհետև շատ ընդհանրացակ թեմա է բարձում, շատ հզոր, ընդհանրացակ, նույնիսկ հարյուրավոր այսպիսի զրույցների ժամանակ չի վերջանա, ամբողջ ինտերնետը հիմա լեցուն է դրանցով, խոսքը գիտական տեսությունների մասին է, հատկապես այսօրվա ուրեմն տիեզերական տարածություններում կյանքի, ուրեմն ստեղծման կամ այսօրվա կյանքի գոյության այլ տարբերակներ, այլ ձևերի մասին, կարճ ասած, այլ մոլորակներում նույնպես կյանքի գոյության ձևերի մասին է խոսքը, որը այսօր շատ գիտնականների կողմից է ընդունվում որպես կարևոր փաստ։ Ես ինչի համար սա նշեցի, որտեղ տեսեք, մինչև քրիստոնեություն։ Դու մտնում ես հաջորդ թեմա, լավ կլինի ամփոփես, որ մենք ավարտենք։ Դա մեծ թեմա է։ Այնուամենայնիվ այդ տեսակետից բոլորս էլ ընդունում ենք, որ ամբողջ տիեզերքի հիմնադիր Աստված է, բոլոր ազգերին ինքն է ստեղծել, այնուամենայնիվ Աստված բոլոր ազգերին այնուամենայնիվ դա հայտնի փաստ է, տվել է որոշակի տարածք, տվել է որոշակի ուրեմն գոյության միջոցներ եւ ոնց որ ասում եմ, օգնել է գնացեք ձեր համար ապրեք, բայց դրանից հետո ժամանակի ընթացքում մենք տեսնում ենք այս առնվազն Աստվածաշնչյան այդ 5-6 հազար տարվա պատմության մեջ տեսնում ենք ինչ փոփոխություններ են եղել, չէ՞, ինչ պետություններ են ազգեր են վերացել, մյուսները եկել լրացրել են, մյուսները չգիտեմ եւ այլն եւ այլն։ Այս թեման ինչի համար ես ուզեցի կապեմ անպայման այսօրվա մեր ազգային խնդրի հետ, այնուամենայնիվ սա էլ կարևոր պետք է բան ընդունենք արժեք, աստվածային պարգև ընդունենք, որ Աստված ամեն մի ազգի եւ իր այսպես կոչված բնածին ինքնությունը կամ նրա հատկանիշները, ռասայական հատկանիշները կամ նրա ուրեմն ապրելու կենսագործունեության տարածքները ինքն է նվիրել։ Եվ եթե Աստված է նվիրել, առավել եւս դա ուրեմն միայն այսպես կոչված մեր նահապետների պատգամը չի, որպեսզի մենք պահպանենք ու փոխանցենք ապագա սերունդներին։ Դա հենց աստվածային պատգամ է։ Դե մնացածի համար ոնց որ ասեցինք հաջորդանին ավելի մանրամասն խոսենք, որպեսզի թեման ավելի բարձ լինի, ավելի կմանրացնենք թեման այս ուղղությամբ։ Շնորհակալ եմ։ Ամենամեծ պահպանողականը Արարիչ Աստվածն է, շնորհակալ եմ իրեն, որ ինքը պահպանել է հայ ազգին եւ հասցրել է մինչեւ մեր օրերը, եւ մենք երեքով խոսում ենք հայերեն եւ ներկայացնում ենք հենց ամենակատարյալ պահպանողականությունը։ Լավ եղեք, ստեսություն բոլորիդ, հաջողություն։ Շնորհակալություն, ստեսություն։